My name is Dr. Michael Norton. Ես Մայքլ Նոթնն եմ, Բրիստոլի համալսարանում դասախոսում եմ իրավունքի սոցիոլոգիա, նաև Մեծ Բրիտանիայի անմեղության ցանցի հիմնադիրն եմ, 20 տարի ուսումնասիրում եմ դատական սխալների խնդիրը, ես հետազոտում եմ այս խնդրի բոլոր ասպեկտները, քանի որ բանտերը մեղավորների համար են, ոչ թե անմեղների, ես նաև վերեմհանում դատական սխալների պատճառները և այդ սխալների զոհերի ու հասարակության վրա թողած հետևանքները. I look at the social and psychological Անգլիայում մենք ունենք քրեական գործերի վերաբացման հանձնաժողով, որը հետազոտում է քրեական գործերը եւ օգնում գործերի վերաբացման ու ճշմարտության բացահայտման գործում։ Առաջինը, որ ուզում եմ ասել քրեական արդարադատության համակարգերի մասին, այն է, որ որտեղ էլ դրան գործեն Մեծ Բրիտանիայում, Հայաստանում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ աշխարհի ցանկացած այլ կետում, բոլորն էլ կատարյալ չեն։ Քրեական արդարադատության բոլոր համակարգերը սխալական են տարբեր պատճառներով։ Այդ սխալները կարող են լինել անզգուշաբար եւ դիտավորյալ, որքան էլ օրենսդրությունը լավը լինի, այնուամենայնիվ օրենքում կան բաց կետեր, որի հետևանքով կարող են անմեղ մարդիկ դատապարտվել։ Օրինակ, մարդու ճակատագիրը կարող է որոշվել այդ ժամանակի գիտության մեթոդիկայով՝ մատնահետքեր, արյան հետազոտություն, կծածի հետքեր, բայց գիտությունը զարգանում է անընդհատ։ Այսպիսով մարդիկ կարող են դատապարտվել, հետո 5-10 տարի անց, նույնիսկ 1 տարի անց կարող է կասկածի տակ դրվել նախորդ փորձակնության արժանահավատությունը։ Այսպիսով սխալներ ամեն անգամ լինում են։ Սա ոչ միայն գիտական իրեղեն ապացույցներին է վերաբերում, այլև կան ականատես վկաների հոգեբանական խնդիրները, ցուցմունքների արժանահավատությունը։ Մենք ունենք շատ դեպքեր, երբ պարզվել է, որ վկաները ցուցմունք են տվել համաձայնելով ոստիկանների հետ միայն նրա համար, որ դուրս պրծնեն ոստիկանությունից։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ վկաների ցուցմունքները ամենաանարժանահավատն են։ Փաստացի անմեղ ճանաչված քաղաքացիների գործերի 17% դեպքում միակ ապացույցը ականատեսի վկայությունն է եղել, արդարացվածների 30% ինքնախոստովանական ցուցմունքներով են դատապարտված եղել։ There can be a breakthrough in science through the presentation the way that I just said to you and total silence. So I'm sitting there like this. Երբ ես սկսեցի հետազոտել դատական սխալները, իմ խնդիրն էր անդրադառնալ դատապարտյալներին, ովքեր պնդում էին, որ անմեղ են դատապարտված։ Ես ուսումնասիրեցի խնդիրները, պատճառները, գործերի վերանայման հնարավորությունները ու տպագրեցի հետազոտությունս, եւ դատապարտյալները սկսեցին ձեռքի ձեռք անցկացնել այն։ Ամեն մեկն իրեն էր տեսնում այնտեղ։ Ինձ հրավիրեցին Լոնդոն իմ հետազոտության մասին խոսելու։ Ես ներկայացրեցի իրավիճակը արդարադատության նախարարությունում, ոչ մեկը չէր խոսում։ Ինքս ինձ հարցրեցի, ինչու եմ այստեղ, լրություն։ Ես ասացի, դե մի բան ասեք, ես եկել եմ այսօր Լոնդոն, հագել եմ իմ լավագույն կոստյումը, ինքս եմ վճարել ճանապարհածախսը, ձեզ եմ տվել իմ կյանքի 1 օրը, եւ վերջապես մեկը խոսեց ու ասաց, որ ես պետության թշնամին եմ։ Պետության թշնամին, հարցրի ես։ Այո, դուք պրոբլեմ ստեղծող եք։ Ես էլ պատասխանեցի, որ ես պրոբլեմ ստեղծող չեմ, այլ պրոբլեմը ֆիքսող եմ։ Պատասխանեցի, որ գիտնական եմ, ֆիքսում եմ այն խնդիրները, որոնք առկա են, եւ հրավիրում եմ ձեր ուշադրությունը։ Ես ուզում եմ համակարգը դառնա ավելի լավը։ Սա իմ համակարգն է, սա իմ երկիրն է, իմ մայրն է, իմ եղբայրը, իմ երեխաները, եւ նրանք սկսեցին տեսնել խնդիրը։ I said, I'm not a troublemaker. I'm a troubleshooter. So what happened in the UK was many cases were building up. Ինչ տեղի ունեցավ Մեծ Բրիտանիայում, երբ պաշտոնյաները հրաժարվում էին վերաբացել շատ քրեական գործեր։ Մենք կարիք ունեցանք անկախ մարմին ստեղծելու։ Այն ժամանակ աղմկահարույց մոտ 22 գործ կար, որոնց մասին լրատվամիջոցները հաճախ էին գրում, ուսուցանելով մեր հանրությանը, ցույց տալով ճշմարտությունը։ Հանրությունը սկսեց չվստահել պաշտոնյաներին, եւ հիմա մենք ունենք անկախ հանձնաժողով, որը կոչվում է քրեական գործերի վերանայման հանձնաժողով։ Բոլոր պետական մարմինները, դատախազություն, ոստիկանություն, բոլորը աշխատում են այս հանձնաժողովի հետ։ Հանձնաժողովն ունի լիազորություն հետ ուղարկելու ցանկացած գործ վերաքննիչ դատարան, եթե գործի վերաբացման ռեալ հնարավորություն է տեսնում։ Քրեական գործերի վերանայման հանձնաժողովը մոտ 20 տարեկան է արդեն, ամեն տարի ստանում է մոտ 1000 դիմում, եւ ամեն տարի 20 լուրջ գործ է բեկանվում։
that we couldn't trust politicians with these cases of innocent people in prison. Հայաստանում գտնվելուս օրերին հասկացա, որ Հայաստանը նոր ժողովրդավարացող պետություն է։ Ես այստեղ էի 4 տարի առաջ եւ այստեղ եմ հիմա 1 շաբաթով։ Մենք հանդիպումներ ունեցանք արդարադատության նախարարությունում, քնչական կոմիտեում, իրավագետների ու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Մարտիկ ասում են, որ համակարգը փոխելու կարիք ունեն, որովհետեւ նախորդ համակարգը անարդար էր։ Շատ բարի, բայց չենք ուզում հին գործերին անդրադառնալ։ Նման բան ուզում էին անել նաև մեզ մոտ, բայց հանրությունը պահանջեց։ Բոլորը Հայաստանում գիտեն, որ նախկին համակարգը անարդար էր, որ բանտերում կան մարդիկ սարքված ապացույցների հիման վրա, անգամ մեկ անձի վկայությամբ քրեական գործեր կան։ Իրեղեն համակարգը չի կարող մարդուն դատապարտել մեկ անձի վկայությամբ, մենք կարիք ունենք ապացույցների բազմակողմանիության։ Մարդիկ ինձ հարցնում են, ինչ անել հին գործերով, երբ իրեղեն ապացույցները ոչնչացված են, իսկ ինչու ոչնչացնել այդ ապացույցները։ Իմ կարծիքով դա նրա համար է, որ որևէ մեկը չկարողանա հետո ստուգել դրանք։ Եթե Հայաստանը ուզում է ցույց տալ, որ այստեղ կա քաղաքացիական հանրություն, պետք է գից քաշի հին եւ նոր իրավական համակարգերի միջեւ։ Պետք է անդրադարձ կատարի նախ անցյալի ժառանգության գործերին, անկախ մարմնի կողմից վերանայման հնարավորություն տալով։